Ու այսենց ա լինում մեր աշխատանքները, այսինքն անձրևին դուրսը, շոգին դուրսը, ձյանը դուրսը, քամուն դուրսը, ու այգի գործի գործը շատերը մտածում են, դե ինչա որ ինչ եք անում որ։ Այս եղևնին տնկեցինք, մեծ փոս փորեցինք, նախորդ վիդեոների մեջ կերևա։ Հատուկ հողախառնուրդ լցրեցինք, կավային հողը հեռացրեցինք, այս խառնուրդը լցրեցինք։ Նայեք, երկար ժամանակ անձրև ա գալի, դե շատ ուժեղ սելավ էլ չի գալի, որ թողենք կոպիտ ասած տուն գնանք։ Կտրվում ա, նորից ա բռնում, կտրվում ա, նորից ա բռնում, թույլ։ Մտածում ենք, դե պրծնենք։ Ասածս որն ա, նայեք, էս հողը չի ցեխոտվում, հասկանում եք, չի կպնում իրարից։ Ամբողջ իմ նյութերի մեջ միշտ ես ասել եմ, գնձիկային սևահողի, ավազի խառնուրդի, հումուսի խառնուրդի կարևորությունը։ Նյութերով էլ եմ ցույց տալի, որ այսի ամբողջը տենց բան ա լցրած։ Տռապի պես ջուրը քաշում ա, գուբկի պես քաշում ա։ Այսենց, ինչ ասեմ, այգիներ ենք հիմնում, շենացնում ենք, կանաչացնում ենք, գեղեցկացնում ենք, այն կողքի ձևավորած բույսն էլ մեր ժողովրդի արածն ա, մեր խնամքի տակ ա, Real Garden-ի խմբի արածն ա, հարևանների ստեղ մոնտաժը սարքեցինք, մյուս հարևանին անցյալ տարի սարքեցինք, ամեն ինչ աշխատում ենք իսկապես ռեալ անել, նույնիսկ աշխատողների խնդիր ենք ունենում, լավ աշխատողներ, երբ որ մարդիկ գործը գնահատեն, որ պետք է աշխատես նենց, ոնց որ կուզես քո համար աշխատեն։ Ինչ եմ ուզում ասեմ այս նյութով։ Տեսեք, իմ իմացածն էլ ինչ գիտեմ, ես փոխանցում եմ մարդկանց։ Ասում եմ սրտանց, մեր ժողովուրդը, որ իմանան մեր երկիրը շենացնենք, ինչքան շատ էս բուսականությունից լինի, ինչքան ճիշտ խնամված լինի, այնքան տարիներ չեն կորցնի, ավելի շուտ շքեղ կլինի, գեղեցիկ կլինի այգիները։ Հիմա չեմ նկարում, իբր տեսեք անձրևի տակ կանգնած գործ եմ անում։ Մեր աշխատանքի բնույթն ա սենց։ Աշխատում ենք նպատակային, ուզում ենք գնահատված լինել, ուզում ենք մեզ դիմողներն էլ հասկանան, որ մենք ինչ անենք, պրոֆեսիոնալ ենք անելու։ Հենց այնպես չենք անելու, մի երկու լապատկա չենք փորելու հողը տանք վրեն ծառը տնկենք։ Ու ենք մեծ փոս փորելով, հատուկ խառնուրդ լցնելով, հին հողը հանելով, ստեղ նորից ասեմ, կավոտ հող էր։ Մի 20 սանտիմ ընդհանուրն ենք անել, ընդեղի նայ, կավը չի թողում ջուր քաշի, իսկ ստեղ փոսի մեջ 1 մետր տրամագծով, 1 մետր խորությամբ ընտիր հողախառնուրդ ա լցրած։ Ստեղ նախկինը անողը գազոնին ցանե, ավազը տվել էին վրեն, խոտը ցանե վրեն, այսինքն հանել ենք, որ թափենք։ Տակը տիլը թողել, չէին խառնել։ Սրանով չեմ ասում, գիտեք, ժողովուրդ, մենք լավն ենք, ուրիշը վատն ա։ Լավ արեք, կգովաբանենք, այնքան այգիներ կա, իրոք մտնում ես տենում խելացի մոնտաժ արած, լավ գործ արած։ Իրար փոխանցեք ձեր իմացածն էլ, ապրեք, արեք նենց, ոնց որ կուզենաք, որ ուրիշը ձեզ անի։ Այսքան ա այս նյութի մասին։ Առողջ եղեք, բարին բոլորիս հետ։